Այս դեպքում մենք երկու դեպքում էլ թեորիմացիան մեջ ենք ընկել։ Բռնակցում բառը թե ակադեմիական իմաստով, եթե քաղաքական իմաստով տեղին չէր։ Ակադեմիական իմաստով տեղին չէր, որովհետև գործընթացը բռնակցում անվանելը սխալ է։ Ես Ռուսաստանի դատապաշտպանը չեմ, բայց պատմության խեղաթյուրումով հարևան ժողովրդի հավանական նախկին դաշնակցի, հավանական ապագա դաշնակցի հանդեպ նման վերաբերմունք ցուցաբերելը քաղաքական տհասության արգասիք է։ Այո, ռևանշ լինելու է, ազնիվ ռևանշ է լինելու, արդարությունը վերականգնվելու է, վերջապես մեր հասարակությունը պետք է հասնի արդարության։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Խաչատուր Ստեփանյանին։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Շնորհակալ ենք մեր տաղավարի հյուրընկալվելու համար։ Պարոն Ստեփանյան, Մամուլում շրջանառվող վերջին թեմաների հետ մեկտեղ թերևս ուշադրության կենտրոնում է շարունակում մնալ նաև պատմության դասագրքի հետ կապված բնակցում եզրույթը, որը ի դեպ մեկնաբանում են Արևելյան Հայաստանի Ռուսաստանի միացումը, որ համարվում էր հենց այդպիսին։ Ձեր դիրքորոշումն այս հարցի շուրջ ինչպիսին է եւ ինչպես կմեկնաբանեք այս ձևակերպումը դուք։ Ուրեմն պատմության դասավանդումը եւ դասագրքերը իրենք ունեն պարունակում են քաղաքական եւ ակադեմիական կոմպոնենտներ։ Այս դեպքում մենք երկու դեպքում էլ թեորիմացիան մեջ ենք ընկել։ Բռնակցում բառը թե ակադեմիական իմաստով, եթե քաղաքական իմաստով տեղին չէր։ Ակադեմիական իմաստով տեղին չէր, որովհետև գործընթացը բռնակցում անվանելը սխալ է։ Ինչը տեղ ունեցել, Արևելյան Հայաստանի մի հատվածը պատերազմից հետո անցել էր Ռուսաստանի գազ տիրապետության տակ, որը եղել է նաև այդ տարածքում ապրող հայ բնակչության կամավոր ցանկությամբ։ Հայերը մեծ մասնակցություն են ունեցել օրվա քաղաքական էլիտան, հոգևոր քաղաքական էլիտան էլ մեծապես նպաստել է, որ այդ միացումը տեղ ունենա Արևելյան Հայաստանի մի մասը անցնի Ռուսաստանի տիրապետության տակ եւ մարտական ուժերով, քաղաքական աջակցությամբ հնարավոր ունեն բանալու, որ դա տեղ ունենա։ Եվ բռնի հայ բնակչության բռնի միացում անվանելը այս պարագայում իմ կարծիքով ակադեմիական տեսանկյունից սխալ էր։ Վրաստանի պարագայում, որը ըստ էության նույն ժամանակաշրջան տեղ ունեցավ, մի փոքր ավելի շուտ այդ բռնակցում տերմինը տեղին օգտագործել, թերևս, որովհետև վրացիները ունեին անկախ պետություն, թագավորություն, որը որ կործանվեց, միասպես ռուսաստանը թագավորությունը վերացավ։ Ավելին ասեմ, Հայաստանի պարագայում ռուսական ցարի տիտկոսների մեջ ավելացավ նաև հայոց թագավոր տիտկոսը։ Ռուսական ցար բավական երկար տիտղոս ուներ եւ դրան ավելացավ նաեւ Հայաստանի թագավոր տիտղոսը։ Այլ բան է, որ ռուսները մեզ հույս էին տվել կամ մենք նմանակնկալիք ունեինք, որ Ռուսաստանը միանալուց հետո Արևելյան Հայաստանի տարածքում հայկական պետականություն կվերականգնվի, որը տեղի ունեցավ եւ որը բնականաբար չէր բխում Ռուսաստանի շահերի չարից, բայց բռնակցում եզրույթ օգտագործելը իմ կարծիքով ակադեմիական տեսանկյունից ճիշտ է, քաղաքական նպատակներով է օգտագործվել։ Քաղաքական նպատակներով օգտագործել իմ կարծիքով հերթական անգամ ռուսների հանդեպ ատելություն սերմանելու, տարածելու համար։ Ես Ռուսաստանի դատապաշտպանը չէ, բայց պատմության խեղաթյուրումով հարևան ժողովրդի հավանական նախկին դաշնակցի, հավանական ապագա դաշնակցի հանդեպ նման վերաբերմունք ցուցաբերելը քաղաքական տհասության արգասիք է։ Ինչի եմ ասում նախկին դաշնակցի, որովհետև այս պահին փաստորեն մենք Ռուսաստանի հետ մեր նախաձեռնությամբ դաշնակցային փաստացի դաշնակցային հարաբերություններ չունենք։
Իսկ ներողություն, եթե փորձենք դիտարկել այս եզրույթը, արդյոք չի ստացվի այնպես, որ ժամանակի նաև Ներսես Աշտարակեցի կաթողիկոսն էր, այդ չակերտավոր ասված բռնակցողներից մեկը, արդյոք այսպես է։ Ես հստակ անունը չտվեցի Ներսես Աշտարակեցու, բայց ակնարկեցի, որ այդ ժամանակ աշխարհի հայ հոգևոր քաղաքական ղեկավարությունը աջակցել էր դրա, նաև դա բազմաթիվ մեկնաբանությունների մեջ պիտի գնան, բայց դասագրքում գաղափարական առումով, ակադեմիական եւ գաղափարական առումով բազմաթիվ ոչ հրանպաստ բնութագրումներ կան, բաց թողումներ կան առավել եւս, որոնք չեն բխում մեր ժողովրդի շահերից եւ ըստ էության նոր պատմությունը ոչ հրանպաստ դիքես վերանայելու անիմաստ պատճառ եւ առիթ է հանդիսանում, որը այս պահին բացարձակապես չի բխում մեր շահերից, թե առաջիկա աշխարհակաղական խմորումների առումով, եթե նաև ընդհանրապես մեր պատմության գնահատման եւ արժեւորման տեսանկյունից։ Իսկ ներողություն, եթե այդ ժամանակ հատվածում Հայաստանը պետական միավոր այդպեսին որպես չուներ, ապա ինչպեսի բռնակցման մասին այս դեպքում խոսքը գնում։ Իրենք այստեղ էլ էլի ակադեմիական սխալը խոսում են արևելյան Հայաստանի բռնակցման մասին առանց հաշվորեն պարսանգաման, որ այդ արևելյան Հայաստան աշխարհագրական եզրույթն էլ ռուսները իրենք են շրջանառության մեջ դրել։ Երևանի, Նախիջևանի, Ղարաբաղի, Գանձակի խանությունները Ռուսաստանի միացնելուց հետո արևելյան Հայաստան եզրույթը ռուսները իրենք են շրջանառության մեջ դրել։ Ճիշտ եք ասում, ճիշտ եք նկատում, որ այդ ժամանակ ոչ միայն արևելյան Հայաստանում հայկական պետություն չկար, այլև արևելյան Հայաստան եզրույթ աշխարհական եզրույթ չկար։ Ռուսները հետո իրենք դա շրջանառության մեջ դրեցին։ Ռուսաստանի այդ տարածքները Ռուսաստանի միանալուց հետո արևելյան Հայաստան եզրույթը շրջանառության մեջ դրվեց։ Եվ ես առնում էլի փաստորեն ակադեմիական առումով սխալ բնորոշումների մեջ ենք ընկել։ Բայց առաջացնելով ասեմ, որ մամուլում նորեր հայտնվեցին, որ դասագրքի հեղինակը կամ դասագրքի հովանավորները որոշել են հրաժարվել բռնակցում եզրույթից։ Ճիշտ է, միացումներ։ Միացում։ Եթե տեսեք, մի փոքր հայացք ենք ավելի խորնետում, փաստորեն ստացվում է այնպես, որ հայ ինքնությունը բնորոշող խորհրդանշող առարկան էր, հայոց պատմություն, ինչպես նաև հայոց եկեղեցու պատմություն ավելի սկսում են յետին պլան մղվել, և ո՞րն է արդյոք այն ելքը, որ այս կարևոր առարկաների հետ կապված հատկապես վերին ատյաններում փորձեն դիրքորոշումներ առավել լրջագույն ստեղծել։ Ես այդ եզրույթի քաղաքական կոմպոնենտի մասին մի բան եմ ասեմ, յուրատեսակ սադրանք էր, հերթական սադրանքներ Ռուսաստանի հանդեպ, բան հասավ նրան, որ դիվանագիտական նոտա կամ բողոք հայտնեցին Հայաստանի Հանրապետության կառավարության նման բնորոշման համար։ Սա քաղաքական սադրանք էր, որի հետևանքները մենք հավանաբար աստված մի առասց է ավելի գործնականում կարող եւ մեր մաշկի վրա զգանք։ Եվ ռուսները կարող են գործով ստել, թե ինչ է նշանակում բռնակցել։ Աստված մի առասի, եթե նման փաստի առաջ կանգնենք, պետք է զգույշ լինել այս առումով։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցի, որ իսկապես խորքային է, աշխարհում, մեր տարածաշրջանում, ընդհանուր ամբողջ համաշխարհային պատմության ընթացքում տեղ ունեցել ինքնության համար պայքար, անկախության համար պայքար, անկախության նվաճման, անկախության պահպանման, անկախության կայացման համար պայքար, եւ այդ անկախությունը պետք է ինքնությունը պահպանելու համար։ Եթե մենք գաղափարական, գաղափարական առումով նպաստավոր պայմաններ չենք ստեղծում ինքնությունը պահպանելու համար, այդ անկախությունը կդառնա շատ խարխուլ, խոցելի, որովհետեւ անկախությունը նախատեսված է ինքնություն ունեցող ժողովրդի եւ ազգերի համար, եթե մենք մատաղ սերունդին կրթելու համար նախատեսված կարևորագույն առարկաների մեջ վերացնում ենք այդ ինքնությունը ամրապնդելու կարևոր բաղադրիչը, բնականաբար մենք լուրջ հարված ենք հասնում ինքնությանը։ Ես հիմնավոր կասկածներ ունեմ, որ ոչ միայն այս ընդհանուր բավական առարկաների մեջ արմատապես դրված է հայի բնորոշող, հայությունը բնորոշող
կոմպոնենտների բաղադրիչների վերածում դասագրքից։ Ըստ էության սա կարող է ինչ-որ մի պահի դառնալ հայեցակարգի վերածվել հայեցակարգի եւ փաստորեն դասագրքում չկա հերոսի կերպար, դասագրքում չկա հայրենիքին, ամբողջական մեր հայրենիքին, հայկան լեռնաշխարհին վերադրելու գաղափար, դասագրքում չկա զենքի հանդեպ պաշտամունք, որը պետք է անի հայոց պատմության դասագիրքը, կամաց կամաց դասագրքում չկա այդ հատկանշներով օժտված պետություն ունենալու ամբիցիա մեր հայկան լեռնաշխարհում, կամաց կամաց սա ըստ էության նահանջ է արձանագրվելու մեր միությունից, որը որ հղի և վտանգավոր հետևանքներով ընդդուք մինչև անկախության կորստով։ Տեսեք, պարոն Ստեփանյան, նաև ընդհանրապես սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության օրը նշեցինք, այս հարցում հատկապես ո՞րն է մեր սխալը և հայ ինքնությունը խարխլող որոշակի անձինքը մինչև որտեղ են փորձում հասցնել, որ Արցախը այս իրավիճակում է այս պահին։ Նախ շատ ցավալի է, որ Արցախի անկախության օրը մեր սխալը վերջապես Արցախի ոչ միայն պետական մակարդակով չնշվեց, այլև պետական մակարդակով ամեն ինչ արեցին, խոչընդոտեցին, որ լուրջ չնշվի, դրանք հայտնի այլևս իրողություն է, որ խանգարեցին նրանց, ովքեր որ ցանկանում էին Արցախի անկախության օրը հավուր պատշաճի նշելու։ Պետք է նշեմ, որ այնուամենայնիվ ստացվեց, օրինակ Հայ Հեղափոխական Դաշնակցություն նախաձեռնությամբ 3 բավական անհասար նշվեց, որը ոչ միայն մեզ ոգևորելու նախաձեռնություն, այլև աշխարհին մեսիջ փոխանցելու հստակ քայլ է, որ Արցախի հարցը փակված չէ և վերադարձ լինելու է։ Եվ այդ վերադարձը լինելու է ոչ թե զուտ պատմական արդարությունը վերականգնելու, ոչ թե ոչ միայն պատմական արդարությունը վերականգնելու, ոչ միայն արցախցիների իրենց բնակավայրում ապրելու իրավունքը վերականգնելու առումով, այլև մեր անվտանգությունը, Հայաստան պետության անվտանգությունը երաշխավորելու համար։ Առանց Արցախի անհնար է պատկերացնել Հայաստան պետության անվտանգությունը։ Եվ քանի որ Շուշին մերն էր, որևէ մեկը չէր խոսում Զանգեզուրի միջազգից, որևէ մեկը չէր խոսում Հայաստանի տարածքները, Թշնամ երկրի մասն է խոսքը, իրենց ուզած ձևով օգտագործելու մասին, և մենք չենք մտածում Ջերմուկի կամ Ներքին Հանդի անվտանգության մասին։ Այդ նախկին բարեստեղ պետք է օգտագործել, այո, նախկին մեր կարգավիճակին վերադառնալու Սյունիքը, Վայոց ձորը, Հայաստանի Հանրապետության արևելյան հատվածը անվտանգ դարձնելու համար մենք պարտավոր ենք վերադառնալ Արցախի օրակարգին։ Իսկ նայեցեք, եթե ասում ենք, որ Արցախի վերադարձ լինելու է այնուամենայնիվ, արդյոք կարող ենք ասել, որ հենց այս կառավարական համակարգի օրոգտակ կլինի, թե այնուամենայնիվ որոշ ժամանակ հետո։ Ակնհայտ է, որ դա աքսիոմա է, որ այս իշխանությունների օրոք նման հարց չի կարող նույնիսկ քննարկվել պետական մասշտաբով, որովհետև իրենք են արգելում այդ հարցը քննարկել, նույնիսկ տաբու է դրված Արցախ, Արցախի Հանրապետություն եզրույթները օգտագործել Լեռնային Ղարաբաղ ու վերջ։ Այն որ դա որպես աշխարհագրական տերմին օգտագործում, ոնց հասկացա ես։ Բայց հասարակությանը մտածելուն պետք է դաստիարակել այն հույսով, որ ոչինչ հավես չէ, նաև այս իշխանությունները հավես չեն, պետք է դրամադրվել մեր անվտանգության ամրապնդման, իսկ անվտանգության ամրապնդումը ենթադրում է նախ եւ առաջ այս պարագայում Արցախի վերադարձը։ Սա այսօր հիմնավորում ենք, եթե կուզեք միջազգային իրավունքի տերմիններով, արցախական իրավունքների վերականգնում, սեփական հայրենիքում ապրելու իրավունքի վերականգնում, բայց ի վերջո դա պետք է ավարտվի Արցախում հայկական պետականության դեֆակտո վերականգնմամբ և դրանով
մեր պետականության անվտանգությունը ավելի ամրապնդելու։ Սա աքսիոմա է, սա դառնա յուրաքանչյուր հայի համար բանաձև հավատամք, վարդապետություն, ինչպես որ ադրբեջանցները երկար տարիներ, տասնամյակներ, 20-ից ավելի տարիներ իրենք համոզել են, իրենց սերունդին անգիրագետ են մեծացել, բայց համոզել են, բացահայտել են, որ Ղարաբաղի իրենցն է, եւ այդ սերունդը համոզվում եկավ Ղարաբաղը նվաճելու։ Մենք էլ պետք է համոզենք, բացահայտենք, որ դա ոչ միայն կրկնում են զուտ իրավունքի վերականգնման խնդիր է, այլև մեր ապագայի, մեր անվտանգության, մեր կենսատարածքի այդ մի հատվածը մեզ վերադարձնելու խնդիր է։ Կենսատարածքի զույգը պետք է օգտագործել։ Արցախը ապահովում է մեր կենսական, ապահովել է կենսական կարիքների մի կարևոր մասը, ոչ միայն անվտանգությունը։ Սա էլ պետք է բացահայտել սերունդին, որ մեր տեսակի նյութիան պահպանման անվտանգության համար Արցախը վերադարձնել, Արցախ վերադառնալ եւ Արցախը վերադարձնելը պատմական անհրաժեշտություն է։ Իսկ պարոն Ստեփանյան, եթե փորձենք այնուամենայնիվ անդրադառնալով այս բոլոր կետերին ամփոփել մեր զրույցը, որն է ի վերջո հնարավոր ելքը այս ամեն իրավիճակներից բարդագույն եւ այն լուսավոր կետը, որտեղ կարելի է վերջապես հասնել։ Այսօր պարզ բանաձև է առաջ բերվում, որ այս իշխանություններին տապալենք, ամեն ինչ լավ կլինի։ Այո, միգուցե մարտավարական առումով դա այդպեսին կլինի, բայց նաև միանշանակ պետք է մատաղ սերունդներին հասարակությանը բացահայտել, որ խնդիրը ոչ թե այս իշխանության տապալումն է, այլ այս նպատակին հասնելն է, իսկ այդ նպատակների մեջ պետք է լինի նաև Արցախի ազատագրումը։ Այսինքն մենք պետք է նպատակնենք ոչ թե ընդդեմ ինչ-որ մի բանի, այլ հանուն ինչ-որ մի բանի, ճիշտ է, ընդդեմ ինչ-որ մի բանի այս դեպքում պայքարը ենթադրում է նաև հանուն Արցախի եւ հանուն փրկության գաղափարի, բայց ամեն դեպքում բանաձևը հասարակությանը պետք է հասնել հանունի տրամաբանության մեջ։ Եվ շատ կարևոր է, որ հակառակորդը նաև իշխանությունները թե զուգտագործում են, թե մեր հասարակությանը վախեցնելու եւ թե նաեւ ճշնամուն ողքեւորելու համար, սա այսպես կոչված ռևանշիզմի կերծ գաղափարն է։ Նախ եթե ավելի անգրեսնենք, ռևանշի հասնելը վատ բան չէ։ Եվ սեփական իրավունքների վերատիրանալը ռևանշիզմ բացասական եզրույթով ներկայացնելն էլի չի բխում մեր շահերից։ Այո, ռևանշ լինելու է, ազնիվ ռևանշ է լինելու, արդարությունը վերականգնվելու է, վերջապես մեր հասարակությունը պետք է հասնի արդարության, արդարությունը պետք է լինի ոչ միայն սոցիալական ոլորտում, որտեղ ցավոք ստեղծած արդարություն չկա, այլ այս առումով։ Արդար կլինի, որ Արցախցին վերադառնա իր 5000-ամյա հայրենիք եւ այնտեղ կառուցի շենասնի պետականությունը։ Դա արդար կլինի։ Մենք որպես ժողովուրդ պետք է գնանք այդ արդարության հետևից։ Հանուն արդարության վերականգնումը մենք պարտավոր ենք դա անել, որովհետև այդ արդարության վերականգնումով կրկնում եմ, ապահովելու է մեր անվտանգությունը, մեր հայրենիքում մեր ապրելու հնարավորությունները։ Եվ պարոն Ստեփանյան, նաև ուզում եի հասկանալ այս ամենը, որ մենք թվարկում ենք, նաև դրանց պահպանման համար, նաև պատմագիտական հանրույթը ինչ քայլեր է պատրաստվում անել, որը կլինի հայանպաստ եւ արդյունավետ։ Ուրեմն ընդհանրապես ոչ միայն պատմագիտական հանրույթը, տարբեր ոլորտներ կամ ամեն մեկը ինչ-որ նախաձեռնություն պետք է անի, բայց գլխավոր նախաձեռնողը պիտի լինի պետությունը, իշխանությունը, Ադրբեջանը, պետության, ադրբեջանական պատմագիտական հանրույթը պետության աջակցությամբ ոչ միայն Ադրբեջանի ներսում է գաղափար կարծատիպ ստեղծել ադրբեջանցի ժողովրդի, այսպես կոչված ադրբեջանցի ժողովրդի, այսպես կոչված ադրբեջանական պետության պատմության վերաբերյալ, այլև աշխարհում նման քարոշական լուրջ աշխատանքներ է իրականացել եւ շարունակում է իրականացնել։ Այսինքն գլխավոր իրականացնող նախ պետությունը պետք է լինի, համապատասխան քաղաքական աջակցություն, ֆինանսական աջակցություն տրամադրելով։ Ցավոք ստի մենք չունենք այդ իշխանությունը, որ նման հնարավորություն ընձեռի պատմագիտական հանրույթին ինչ-որ բան անելու։ Դա չի արդարացնում, դա չի նշանակում, որ պատմագիտական հանրույթը պետք է նստի սպասքը իշխանությունը եւ դինես դրդելու։ Ցավոք ստի եղած հնարավորություն, եղած քայլերը հիշեցնում են բարձրանական պայքար։ Բարձրանական պայքարը
լավ բան է, բայց այդ պարզանական պայքարը չագետավոր պետք է վերածվի համաժողովրդական ապստամբության եւ մենակ պատմագիտական հանդույթով չի։ Պատմագիտական հանդույթը որպես գաղափարական ուղենիշ հանդիսացող մի հանդույթ իր դերակատարումը ունի։ Ասել թե իր առաքելությունը ամբողջությամբ կատարում է, մեծ խոսել կլինի, բայց ասել թե ոչինչ չի անում, դա էլ ազնիվ չէ։ Հասկացա։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ անչափ, պարոն Ստեփանյան, հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Խաչատուր Ստեփանյանը։ Ստեսություն։